Բարև բոլորին, այսօր կրկին կլինի խաղադրույքի հետ կապված վիդեո, սա անում նրա համար, քանի որ խաղադրույքի հետ կապված տեսանյութերը ավելի շատ դիսլայքներ են ունենում և որոշեցի միանգամից իրար ետևից գցել այդ մյուս վիդեո դասերը, վիդեոները, որտեղ ցույց կտամ, թե ինչպես ճիշտ խաղադրույք կատարել, և այսօր և վաղը կլինեն խաղադրույքի հետ կապված վիդեո դաս, և դրանից հետո արդեն ընդհանրապես այսպիսի վիդեո դաս չի լինի, ճիշտ ես որոշել էի մեկ ամիս իմ նշած ձևերով այդպես ցույց տալ վիդեոների միջոցով, թե ինչ խաղերի վրա եմ խաղադրույք կատարում օրինակ, և տեսնենք մեկ ամսում քանի տոկոսով է մեր բյուջեն ավելանում կամ գուցե մենք մեկ ամսում պարտվում ենք, բայց դա չի լինելու, քանի որ ինձ հաճելի չէ դիսլայք են դնում վիդեոն և ճիշտ ասած հասկանում եմ ինչի համար են դիսլայք դնում և արդեն անցնենք վիդեոին, հիմա ընտրում ենք խաղեր, որոնց վրա իրոք արժե խաղադրույք կատարել, այսինքն ճիշտ խաղեր են գտնում, դրա համար օգտվելու ենք MyScore կայքից, հասցենք կլինի տեսանյութի ներքևում, բացում ենք կայքը և այստեղ սեղմենք կոեֆիցիենտի bet365 ու այստեղ արդեն տեսնում ենք այս բոլոր իրադարձությունների գործակիցները ու հիմա կփորձենք ընտրել խաղեր 1.60 գործակցից ավել, օրինակ հենց Իորդանիա, Ավստրալիա խաղը, Իորդանիան Հորդանանն էր, ճիշտ ասած հատի չգիտեմ արդեն, լավ, բաց սեղմենք խաղի վրա ու այստեղ սեղմենք H2H, չնայած այս խաղը արդեն իմաստ չունի խաղադրույք կատարել, քանի որ 1.57 է իջել գործակիցը ու ամեն դեպքում տեսեք այստեղ ևս մի բան, որ չարժի այս խաղի վրա կատարել խաղադրույք, քանի որ մենք ընտրելու էինք Ավստրալիայի հաղթանակը, բայց տեսեք Հորդանանը երևի Հորդանանն է սա, իր դաշտում, այսինքն ֆուտբոլային լեզվով ասած տանը, դեռևս չի պարտվել Ավստրալիային, խաղացել են մեկ խաղ, բայց այնուամենայնիվ փակում ենք այս խաղը և նայում ենք այլ խաղեր, Կիրգիզիա, Տաջիկստան, տեսնենք, սեղմենք կրկին H2H, հետո սեղմենք Կիրգիզիա Դոմա և այստեղ, տեսեք, հիմա Կիրգիզիային ավելի շատ որպես ֆավորիտ են համարում, բայց ավելի շատ Կիրգիստանը իր տանը խաղալիս 4 խաղից 3-ում պարտվել է ընդամենը մեկ խաղում, հաղթել է 1-0 հաշվով, Կուբոկ Վիզովը ԱՖԿ, լավ, սա նույնպես փակում ենք և ինչ խաղ կարելի է ընտրել այստեղ, լավ, եկեք այստեղ ուշադրություն չէի դարձել, կան այստեղ Եվրոպայի առողջության խաղերը մոռացել էի ընդհանրապես, հենց, Պորտուգալիա Դանիա խաղը 1.73 գործակից, այստեղ զարմանալի է, որ Պորտուգալիայի գործակիցը ավելի շատացել է պակասելու փոխարեն, բայց հիմա մենք ստուգենք տեսնենք արդյոք արժի այս խաղի վրա խաղադրույք կատարել, սեղմենք H2H ու իմ ինտերնետը կրկին սկսեց վատ աշխատել, մեկ վայրկյան, հիմա սեղմենք Պորտուգալիա Դոմա ու տեսեք այս խաղը կարելի ասել համապատասխանում է այս իմ ցանկացած տվյալներին, այսինքն Պորտուգալիան տանը տեսեք ինչ հին ցուցանիշներ են այստեղ, Պորտուգալիան 5 անգամ է Դանիայի հետ տանը խաղացել, կոնկրետ Պորտուգալիայի դաշտում և ընդամենը մեկ անգամ է պարտվել Դանիային 2008 թվականին, փորձենք տեսնել ավելի մանրամասն ինչպես սա են եղել, տեսեք, սա կարելի ասել պատահականություն է եղել, քանի որ
այստեղ 86-րդ րոպեին Պորտուգալիան 2-1 հաշվով հաղթելիս է եղել ու վերջին րոպեներին, իսկ ավելի կոնկրետ 88 եւ 92-րդ րոպեին Դանիան 2 գնդակ ուղարկել է մրցակցի դարպասը, մի քիչ անցանք մեկնաբանի բան էլի, ասենց լավ փակենք էսի ու հիմա տեսեք 1.73 գործակից կարծում այս խաղի համար շատ դաժե բարձր է, այստեղ կարանք նայենք Պորտուգալիան վերջի, չգիտեմ 30-20-25 խաղերում ինչպես է խաղացել, տեսեք պարտվել է ընկերական խաղերում է պարտվել հիմնականում եւ Ալբանիային է պարտվել հենց պես լուրջ խաղում, Եվրոպայի առաջության խաղում, ու այստեղ Իսպանիայի հետ ոչ ոքի է խաղացել, հետո արդեն պենալներով պարտվել է։ Եվ ասեմ, այս խաղը այսպես 100%-անոց չէ, բայց 90%-ով համապատասխանում է, որ մենք սրա վրա ստավկա դնենք։ Եվ վիդեոն ես կտեղադրեմ մինչև խաղի սկսելը, որպեսզի եթե դուք ցանկանաք դնեք այս խաղի վրա, ու ասեմ եւս մի բան, շատ կարևոր բան, այստեղ տեսեք Պորտուգալիան լուրջ խաղերում չի այդքան շատ չի պարտվում, իսկ ընկերական խաղերում տեսեք այստեղ 4 հատ պարտություն կարծես թե տեսանք մենք ընկերական խաղերից, այո 1 2 3 Էկվադորի հետ եւ Թուրքիայի հետ 4 վերջին 20 խաղերից 4-ում պարտվել է ընկերական խաղերում իհարկե ու ուզում ասել, որ ընկերական խաղերի վրա ընդհանրապես իմաստ չունի խաղադրույք կատարելը կամ եթե դուք այնուամենայնիվ կատարելու եք խաղադրույք ընկերական խաղի վրա, ապա կատարեք աուտսայդերի վրա, քանի որ այսպես ասած, եթե հավես ունեցան, հենց կոնկրետ Պորտուգալիայի վրա օրինակը բերեմ, եթե հավես ունեցան, կհաղթեն, եթե չունեցան, իրանք էլ կփորձեն մի քանի կոպեկ փող աշխատեն, էլի, այդ իրանց պարտվելով, քանի որ օրինակ հենց Էկվադորի հետ խաղը չեմ կարծում, որ Պորտուգալիայի գործակիցը այդպես բարձր պետք է լիներ, կամ Էկվադորին հետ ցածր պետք է լիներ։ Եկվարկեմ նայենք։ Տեսեք, 9 գործակից, օրինակ, ինչի չեն կարա Պորտուգալիայի հավաքականը այս խաղը օրինակ ծախի, մեր լեզվով ասած։ Ու բան, չգիտեմ, մի 2 կոպեկ sense փող աշխատի, ինչ որ bookmaker-ի հետ համագործակցի, այսպես ասած։ Ու լավ, արդեն շատ բաներում խորացա։ Այսօր այսքանը, չենք մոռանում անդամագրվել, դնել լայքեր, կարծում տեսանյութը հասկանալի էր ու վաղը կլինի եւս մեկ վիդեո կապված խաղադրույքների հետ, ասեմ կոնկրետ լինելու է ընկնող գործակիցների մասին, թե ինչպես ճիշտ խաղեր գտնել այդ դեպքում։ Եվ վերջ, ցտեսություն։